Mera e surba da să pară mita ne rima sine, iar ce mă dați mincuri, n-ar tare însă sunt tematic, da sov. Ați că mă dați minc, n-a e vor să încățați tema, smunchi masne, tematic, vă vor ieși amar. E vă stai tu care vor cine, în care vă sunt niște mai ții, fosum. Ai surba, tema în șat care vor e hins mahaiana e amar, e minc. Întreabă pe smink tantrai, ce anapareu Ana pari, mi-a zis că tantra iu cu când ați ochit, că stai de parza vor mahaiana i masnic. Băi, ai nu amena ni, mă ștapesc să ai, vor mi-a spus, anca trei ani. Vor mă carta cu meu soț, ci mi-a zis că sunt în pohanțeliu, sunt că mă ștapesc china i anai. E da aranț ca in nășana cu ținul. E nu niște fost și a trage ahmartic aia schiancu, ăsta gzgumen, vor ireng, nachting iancu, gânațe de nucă. Dar așa că cea feri, nu? Mai pe știi vreo dată ce o stară ori n-a ca miciunii bane. Hai să mai zeu, că vă zeu chiar cum mai scăți o puțină ea pe de vor. Duc, zeruiți ce vor de sumă, e chiar miciunii bani ca. E de-a mă ștea pe site pe sezi, în fața, vor voci mi. Îți mes amare asta, îți hăreaș ca inca mugă, ca în bani, ci ca ai pe se, chiar vii. Băiți, anga ameninciți, ai schiam cum, մենք միևնույնն է նորից սկսում ենք հինայանայի ուղղից։ Ուրիշ բան, որ եթե մենք ունենք արմի համապատասխան երախտիկների ձեռքբերումներ եւ այլ, մենք ավելի արագ ենք անցնում սկզբի ճանապարհին։ Բայց մահայանայի ճանապարհի մասին խոսելիս հիմնականը ինչ որ առանձնացնում է մահայանան, դա առաջին հերթին հենց կարիքցանքն է եւ կարիքցանքի գործածումը իրականացվում պարամիտաների միջոցով։ Ըստ այդմ շատ հաճախ մենք անվանում ենք անգամ մահայանան պարամիտայանը, որովհետև պարամիտաների ճանապարհն է։ Ու պարամիտաբուն ինքը այդ 10 հիմնական, հիշում եք, մենք մի անգամ ուխտերի դաս էինք արել, շատ վաղուց, արդեն չեմ հիշում երբ, բայց ամենայն դեպս արել ենք, տարբեր ուխտեր, որ տրվում են, եւ կան պարտադիր ուխտեր, այսինքն ուխտեր, որ ամեն մեկը ստանձնում են, կան որ ուսուցիչն է ասում, որ այս ուխտը պետք է ստանձնես, բայց կան պարտադիր ուխտեր։ Այդ պարտադիր ուխտերը մահայանային ճանապարհին մտնողների համար պարտադիր 10 ուխտերից մեկը հենց պարամիտաների զարգացումն է։ Ըստ այդ մենք հաճախ օգտագործում ենք բառը զուտ կատարելություններ, ասում ենք, որ խոսքը գնում է կատարելությունների մասին։ Հարցը կատարելության հասցնելը, այսինքն յուրաքանչյուր անգամ դու զգում ես, որ թեկուզ ինչ որ ձևով զարգացած է, բայց պիտի հասնի կատարելության մակարդակի։ Եվ դրա համար մեր այսօրվա դասի այդ ընթացքը հենց այդպես էլ մտածեցի, որ ձևավորենք, որ փոքր, ինչքան որ հասկանում ենք փոքր աստիճանում, հետո ինչքան հնարավոր է հասկանալ մի քիչ ավելի բարձրի եւ այդպես մինչեւ ակադեմիայի աստիճանը, այսօր փորձենք դիտարկել։ Ընդհանրապես պարամիտաբառը մենք հենց ասում ենք որպես այլ ապտանող։ Եվ այլ ապտանող գաղափարի հիմնականը բարձր, հա, մենք սանսարայի օվկիանոսում ենք եւ այլ ապը Նիրվանան է, այն ինչ որ տանում է մեզ դեպի այլ ապ, դա հենց պարամիտաներն են։ Ու դասական մենք դիտարկում ենք 6 լրացուցիչ, նաև 4։ Շատ հաճախ մենք խոսում ենք 10 պարամիտաների մասին, բայց դասական հաշվում ենք 6։ Հիմա կասեմ ինչու։ Մի քիչ հետո կասեմ ինչու։ Եվ այսպես, երբ որ հինայանայի ճանապարհով անցածը եւ հասմունքներ ունեցած արդեն գալիս է դեպի մահայանայի ճանապարհ, երբ որ ստանձնում է ուխտը, ուխտերի գործածման, ու հիմնական ուխտը բան է, հա, բոլոր շնչողյակների փրկությունը, այդ ուխտի ժամանակ հենց ստանձնում է նաև պարամիտաների զարգացման, կատարելագործման ուխտը, հենց որովհետև պարամիտաներն են այն միջոցները, որոնցով որ հնարավոր է փրկել բոլոր շնչողյակների, այդ թվում ինքը ուխտ տվողին, բայց եւ բոլորին։ Սա շատ շատ կարեւոր է, որովհետեւ շատ հաճախ մենք մտածում ենք, լավ, պարամիտաների նշանակությունը ընդհանրապես որն է եւ արդյոք հնարավոր է առանց դրա, հնարավոր չէ։ Պարզապես հնարավոր չէ։ Այն բան, որ այն ընկալումը, որը ոչ առօրյա մակարդակում կարող է լինել, հետագայում երբ որ զարգանում է, նայում ես հետ ու մտածում ես, արդյոք ես այնքան բարձ ընկալում եի ունենում։ Ու դա միշտ այնքան հետաքրքիր է աշխատում։ Հիմա կփորձենք տեսնել, ու միգուցե շատերի համար եւս այդպես լինի։ Այսպես առաջի պարամիտան սկզբնական մակարդակում բարձ, ընդհանրապես մենք դիտարկում ենք տալու պարամիտան,
Եվ տալու պարամիտայի է տարբեր ելևէջները, տարբեր մակարդակները, բայց որպեսի տենց տարբեր ձևով չխոսենք, մտածում եմ ամեն անգամ դիտարկում ենք 6, հետո 6, մի քիչ ավելի բարձր մակարդակում, հետո այդպես եւ այդպես 4 տեսանի մակարդակում դիտարկենք։ Հետո գալիս է բարոյականության պարամիտան, եւ բարոյականության պարամիտան մենք շատ հաճախ ասում ենք որպես կարգապահության։ Բայց բարոյականություն բառը շատ ավելի դիպուկ է, շատ ավելի ճիշտ է, որովհետև կարգապահությունը ինքը հետո կտեսնենք, որ շատ շուտ շրվում է գաղափարը զուտ կարգապահության։ Սկզբի համար կարգապահության մասին խոսքը, հետագայում մենք տեսնում ենք, որ շատ ավելի լայն։ Բայց օրինակ տիբետերենում մենք թերևս օգտագործում ենք կարգապահություն բառը, որովհետև ինքը ոչ թե կարգապահություն այն բառերով, ոնց որ մենք հասկանում ենք կարգապահությունը, այլ այսպես այդ դասական համակարգի նման, ու դրա համար ինքը տենց այդ ամբողջ կարգերը, ամբողջ հնարավորությունները իր մեջ ներառում է։ Իսկ մեզանում կարգապահությունը շատ ավելի պրիմիտիվ բառ է, դրա համար ավելի լավ են բարոյականություն։ Սուտրաներից շատ սուտրաները անդրադառնում են պարամիտաներին, բայց սուտրաներից մեկը այնքան սիրուն զուգահեռներ է բերում, հիմա մի քանիսի զուգահեռները բերեցի, Ոսկե լույսի սուտրան է, պարզապես մի տեսակ շատ սիրուն զուգահեռներ են, այստեղ ինքը հենց ասում է, որ այ կարգապահության պարամիտան նման է հողին, որը միշտ ամեն ինչ իր վրա պահում է, անկախ դրանից այդ մեկը ընկալում է, որ դա հողն է պահում իրեն, թե չի ընկալում, անկախ դրանից կեղտոտում է, թե չի կեղտոտում, հարգանքով է վերաբերվում, թե հարգանքով չի վերաբերվում, գնահատում է, թե չի գնահատում, արժևորում է, թե չի արժևորում, այդ ամբողջի հետ միասին միևնույն է պահում է ամբողջը իր վրա։ Այս է կարգապահության և բարոյականության պարամիտայի հիմնական նկարագիրն է։ Հետո գալիս է իհարկե համբերության պարամիտան։ Համբերության պարամիտայի մասին ասում ենք արյուծի նման։ Արյուծ, որը չի վախենում մենակ քայլել, միևնույն է հպարտ, միևնույն է վստահ, անկախ մնացած ամեն ինչից։ Սա համբերության պարամիտան։ Եվ գալիս է ջանասիրության պարամիտան։ Ջանասիրության պարամիտայի նկարագիրը համոպես է, ոչ թե երբ փոշկից քամին փչում է, ու քամին ոնց էլ փչում է, որ ուղղությամբ էլ փչում, ինքը մնում է քամին, եւ այդպես էլ որ ուղղությամբ էլ մտքերը որ գնան, միևնույնը բոլորը ուղղված են դեպի արթնացում։ Այսպիսին է ջանասիրության պարամիտան։ Իհարկե այս նկարագիրը ինքը ավելի բարձր մակարդակի նկարագիր է, քան մենք այս պահին դիտարկում ենք, բայց այնուամենայնիվ շատ հետաքրքիր է տեսնել, ոնց է ամբողջը հետագայում փոխվում։ Հետո գալիս է մեդիտացիայի պարամիտան, եւ սկզբի մակարդակում մենք շատ հաճախ ասում ենք պարզապես կենտրոնացման պարամիտան։ Զուտ, այսինքն սկզբից մենք գնում ենք կենտրոնացման, հետո մենք գնում ենք մի քիչ ավելի մեդիտացիայի մեջ, հետո գնում ենք ընդհանրապես սամաթի, այդպես դիտարկում ենք, բայց անվանում ենք մեդիտացիայի պարամիտա։ Ու հետո գալիս է իհարկե իմաստության պարամիտան, եւ իմաստության պարամիտայի հիմնական զուգահեռը դիտարկում ենք արևը, որտեղ ինչպես արևը ամբողջը ծածկում է իր լույսով, այդպես էլ իմաստության պարամիտայի կատարելության հասածը այլևս ամբողջությամբ պատում է ողջ երևույթները իր ընկալմամբ։ Հիմա սա այդ դասական 6-ը։ Հիմա ինչ որ խոսելու ենք այս 6-ի մասին։ Մենք ունենք լրացուցիչ 4, որոնց մասին շատ քիչ է հիշատակվում, այսինքն շատ հաճախ սուտրաներում մյուս լրացուցիչ 4-ը չենք գտնի, բայց այդ լրացուցիչ 4-ը շատ կարևոր են ինչ որ պահից հետո, այսինքն երկար ժամանակ մարդ գնում է 6 պարամիտաների ճանապարհով, բայց կա պահ, որից հետո ինքը անպայման պիտի այդ 4-ը դիտարկի։ Այնպես չէ, որ այդ 4-ը այլ են, քան 6-ը, պարզապես որ այդ 4-ը տեղավորվում է 6-ի մեջ, բայց մենք դիտարկում ենք առանձին, երբ որ մի քիչ արդեն, երբ որ երևի արդեն ուսմունքի փոխանցման ուղտ ենք ստանձնում, այդ ժամանակ արդեն մի քիչ ավելի կարևոր է 4-ը դիտարկել առանձին։ Մեթոդների, աղոթքների, ուժի եւ խորքային գիտելիքը, ես գիտելիք վառ ընդհանրապես լավ բառ չէ, բայց տեսակ ընկալման, խորքային ընկալման, երբ որ մենք այդտեղ խոսում ենք իմաստության պարամիտայի այդ ընկալման, ըմբռնման, հիշում եք մի անգամ փորձում էի բացատրել, որ մենք
քիչ բարերը ունենք ընդհանրապես։ Այնպես չի որ հայերենը։ Մենք արևմտյան աշխարհում շատ քիչ բարեր ունենք, որտեղ միշտ բացականից իմ մտքի ընկալման մտքի խելքի այդ ամբողջի ընկալունակության համար միայն տիբեթերենում միայն ես լիքը բար գիտեմ։ Ուզում ասեմ, միայն ես, որովհետև այնքան էլ այնպես չի, որ շատ լավ գիտեմ, բայց ես արդեն իսկ հսկայական բարեր գիտեմ, որ այդ ամեն ինչի մասին է։ Մենք մի քանի բար ունենք, ու այդպես ամեն անգամ փորձում ենք այդ բարերի մեջ լողտալ, այն ու ամեն այդ մենք խոսում ենք հասկանալու, հետո մի քիչ ավելի ընկալելու և ավելի բարձր մակարդակում ըմբռնելու մասին։ Սա այն պայմանական ինչ-որ մի բան է, որ մենք մեզ համար սարքեցինք, որտեղ հասկանալը կարևոր է, միանշանակ, դիքը չի սպառում ամբողջը, ընկալում ես, երբ որ դու ընկալում ես շատ ավելի շատ, հասկանալ դու կարող ես միայն խոսքերը, դու չես հասկանում իմաստը։ Իմաստը դու հասկանում ես, երբ որ դու ընկալում ես ինչ-որ մի բան, բայց ըմբռնում ես, երբ որ դու կարող ես ասել, որ այսպես մի տեսակ քո մեջ դեր արդեն կա։ Մենք ասում ենք, երբ որ ձեռքի վրա բուտտային ես տեսնում, այդ պահն է, ինքը կարող է լինել պահի տակ, ինքը կարող է լինել ոչ այն պահին, երբ որ դու նստած մտածում ես, խորհում ես, ավելի խորն ես գնում, հասկանում ես, հետո զգում ես, որ ընկալում ես, բայց չես ըմբռնում, ու կարող է լինել անկախ պահ, ընդհանրապես դա ձեր բուդդայականությունը շատ հաճախ անդրադառնում էր այդ պահին, երբ որ հանկարծ պահի տակ, անկախ ամեն ինչից, չգիտեմ, մի հատ ձայն ես լսում, կամ մեկը անցնում է, կամ մի հատ տեսարան ես տեսնում, և այդ պահին ըմբռնում ես, այդ պահի տակի ըմբռնումը մի քիչ նման է լուսավորման, բայց դու ինչ-որ դու տեսնում ես երևույթների իրական առանցքը, այնպես չի, որ դրանից հետո դու այլևս 10 պարամետրների կատարելության ամսած, բայց մի քիչ ուրիշ ձևով ես նայում աշխարհին, այլ տեսանկյուն ես ունենում, այլ ձևով ես ապրում, այլ ձևով ես շնչում, և վստահ եմ, որ գոնե մեր ավագ խմբի մի քանիսը հստակ է զգացողություն ունեցել, բայց կարող է և մյուսներն են, որովհետև դա այդ պահի տակ լինում է, հետո մենք նայում ենք հետ, հիշում ենք որպես գանձեր, վստահ, երբ որ դուք այսպես նայեք հետ, մենք ինձ ինչ-որ գանձեր են, ու մենք կարող ենք ունենալ այդ գանձերը անկախ ամեն ինչից, որտև կարմիկ երախտիքների, կարմիկ, նախկին կյանքերում ենք լսել այդ ամբողջը, մտածել, խորհել, հասկացել, ընկալել ու հանկարծ ըմբռնել։ Սա այսպիսի բան այդ մակարդակի արդեն ուրիշ բառով է օգտագործվում, այդ դրա ևս պարամետրը։ Սա է 10-ը, հիմա վերադառնում ենք 6-ին, և ոնց որ ասեցի, քայլ առ քայլ դիտարկում ենք տարբեր մակարդակներ։ Այն մի մակարդակը վերցրեցինք, ու հիմա տալը, տալու պարամիտան մենք դիտարկում ենք առօրյա մակարդակում, և ինչպես արևմտյան գրականության մեջ շատ հաճախ կարելի է տեսնել, արատաձեռնություն։ Այդ արատաձեռնությունը չնչին մասն է տալու պարամիտը, չնչին, ինքը կարևոր է, այո, բայց ինքը շատ փոքր մասն է, որովհետև մենք հետո տեսնում ենք, որ 4 տարբեր մակարդակների տալու բանկը, դու կարող ես տալ իրեր, և դա ամենապրիմիտիվ բանն է, անդա արատաձեռնությունն է, բայց ինքը ամենապրիմիտիվ, հետո դու տալիս ես, մենք ասում ենք, երբեմն սփոփանք, բայց առաջինն է, որ կարևոր է պաշտպանություն, մեր ժամանակներում պաշտպանություն տալու գաղափարը շատ ավելի կարևոր է դառնում, այնուամենայնիվ պաշտպանություն տալը։ Ինքը կապ չունի արատաձեռնության հետ, ոնց որ մենք կարող ենք ընկալել, բայց ինքը ամենակարևոր մակարդակներից մեկն է, ու հետո գալիս է փոփանքը, սերը, ջերմությունը, այն ամբողջ ինչ որ մենք կարող ենք տալ իրականում մարդուն, և գալիս է իհարկե բարձրագույնը, դա ուսմունքի տալն է, որովհետև դա ճանապարհ է դեպի արթնացում։ Այսպիսի 4 մակարդակներ տալու պարամիտային, նորից բացատրությունները մի քիչ հետո կտեսնենք, որ իրենք կարող են տարբեր լինել, այստեղից արդեն բարոյականության պարամիտան դադարում է լինել կարգապահության պարամիտը, որտեղ մինչև այդ դու հետևում ես կարգապահությանը, այստեղից դու հասկանում ես, որ դու գնում ես ինքնակատարելագործման ճանապարհով, դու էլ չես մտածում սահմանափակումների մասին, որոնք որ պիտի լինեն, դու հասկանում ես, որ դա բնական է, դու տեսնում ես բնական ինքնակատարելագործումը, դու էլ չես կարչում քո կարգի հենց կանոնների պահպանումից, դու այլևս ավելի բարձր ես, ոնց որ բանի նման, հա, որ ասում էին, որ երբ որ օրինակ վանքերում շատ հետաքրքիր է մեր մոտ հակարակը, հա, բայց տիբետի ընդհանրապես բուդդայական վանքերում
սահմանափակումները սկզբից շատ խիստ են։ Ուղտերը ավելի շատ են գնալով, այսինքն դու սկզբից ստանում ես այդքան ուղտեր, հետո ավելի շատ, բայց կա պահ, որ դու դուրս ես այդ ամբողջ սահմանափակումներից։ Դու ունես քո ուղտերը, ու այդ ուղտերը շատ ավելի մեծ են, քան այն սահմանափակումները, որոնք որ կային։ Դու կարիք էլ չունես։ Դա չի նշանակում, որ այլևս դու ազատ ես։ Չէ, դու կարիք չունես ուղտերի, որտեղ դու ավելի բարձր ես։ Սա շատ շատ իրոք շատ հետաքրքիր աշխատում, բայց առօրյա կյանքում մենք շատ հստակ կարող ենք տեսնել, մենք ինչ-որ մի բան ենք անում, որ մեզ խանգարում։ Խանգարում է մեր զարգացմանը, մեզ նսեմացնում է, մեզ փոքրացնում է, այն ամբողջ ինչ-որ մեզ մանր է դարձում։ Հետո մենք նայում ենք, ասում ենք, սա ինձ խանգարում է, ես պիտի սահմանափակեմ, ես իմ համար սահմանում եմ կանոններ, որոնցով որ ես այս բաները այլևս չեմ անելու։ Հետո անցնում է ժամանակ, դու կարիք չունեցել այդ կանոնների, որովհետև դա դուրս եկավ ընդհանրապես, ու վստահ, որ գոնե շատերը ձեզանից այդ փուլերը տարբեր իրավիճակներում անցել են։ Դա չի նշանակում, որ ամեն ինչի վերաբերյալ, բայց գոնե ինչ-որ բաների։ Այսպես հետո գալիս է համբերությունը, ու այստեղից արդեն համբերությունը մենք սկսում ենք ընկալել, որ համբերությունը ձևական տար չէ, որ դու պարզապես քեզ դիպում ես համբերել շնչող էակների կամ պայմանների հանդեպ։ Դու սկսում ես ընկալել, որ առաջին հերթին ինքդ քո, ինքդ քեզ համբերելու։ Թերևս դա ավելի դժվար է, բայց առաջին մակարդակում մենք հաճախ ենք սխալվում, հա, որ ես պիտի համբերեմ, հանգարում եք իմ կատարելությունների զարգացում, բայց այդպես, հետո գալիս է ջանասիրությունը, և ջանասիրությունը, դա ոչ թե ոնց որ ասեցինք ենց, հաստատակամություն կամ համառություն երբեմն, հա, կամ չէ պիտի անեմ, այսենց անընդհատ ինքդ քեզ հաղթարում ես, բայց ինչ-որ մակարդակից այլևս դու զգում ես, որ պարզապես ինքդ քեզ փոխելու ճանապարհ է, այլ ոչ թե անընդհատ ջանալու, պարզապես քեզ փոխելու, ու այլևս դա դառնում է շատ ավելի բնական։ Մեդիտացիայի պարամիտան հաջորդ մակարդակում շատ ավելի հետաքրքիր է դառնում։ Առաջի բացատրությունը իհարկե, որ կենտրոնացումից, պարզ մտահայտումներից ինքը անցնում է արդեն ավելի խորքային մակարդակների, բայց բացի դրանից, այդ զգացողությունները, դու դուրս ես գալիս առօրյա մակարդակի զգացողություններով սահմանափակված լինելուց։ Դա չի նշանակում, որ դու չես ունենում, բայց դու զգում ես կա շատ ավելի, ու այդ մեդիտատիվ վիճակի զգացողությունները, ընկալումները շատ ավելի ուրիշ են։ Այստեղից դու զգում ես, որ ինքը հաջորդ մակարդակի պարամիտայի զարգացումն է, և գալիս է իմաստությունը, որը պարզա նորից դուրս է գալիս, ինձ սկզբի իմաստությունը, ոնց որ մենք շատ հաճախ ընկալում ենք, ինչքան հնարավոր է շատ կարդամ, ինչքան հնարավոր է շատ իմանամ, ինչքան հնարավոր է շատ հարցերին սենց պատասխանեմ, հետո դու զգում ես, որ փոշի է, իրոք ակնհայտ փոշի է, դու չես կարողանում այդ ամբողջը համադրել, համատեղել, կարողա դա ոգնում է, միգուցե, չի դեմ, ինձ համար իմ կյանքում ինչպես եղավ, զուգահեռներ բերելը, միգուցե ինչ-որ իրավիճակներում ավելի լավ բացատրելը տարբեր զուգահեռներով, միգուցե, բայց ոչ ավել, ու այստեղ դու զգում ես, որ կա շատ ավելի այլ մակարդակի իմաստություն, ոնց որ մենք ասում ենք, հորիզոնական զարգացումից դու դուրս ես գալիս, սկսում ես դեպի ուղղայաց զարգացում գնալ, ու այլևս այդ ամբողջը տեղավորվում է մեծի մեջ, բայց դառնում է շատ ավելի մանր։ Սա այդ հաջորդ մակարդակն է, ոնց որ ասեցիք, այս մակարդակում շատ հետաքրքիր բան կա, ես ուտրակա, որ անընդհատ մտածում եմ անցնեմ, մի կեսը թարգմանեցի հայերեն, հետո այդքան բարդ էր, որ մտածեցի լավ, ոչ թե բարդը, բարդը ժամանակատար է շատ, հետո չգիտեմ ինչքանով հստակ այս ժամանակներում, այս իրավիճակում հենց դա է պետք և այլն։ Ինչևէ, ՕԳԳ-ն այդքան չտեսա, դա դադարեցի, բայց 108 միջոցներ մենք ունենք, խարմայի գործածման 108 միջոցներ, այդ 108 միջոցներից 6-ը վերաբերում են պարամիտաների
գործած բանը, շատ շատ սիրուն է բացատրվում։ Ասում է տալու պարամիտան նպաստում է Բուդդայի մարմնի մեծ եւ փոքր դա առաջնային եւ երկրորդական հատկանիշների մաքրման։ Սա շատ սիրուն է։ Բարդ է։ Շատ սիրուն է, որովհետեւ մենք ունենք 32 հիմնական եւ 80 երկրորդական հատկանիշներ Բուդդայի մարմնին։ Եվ երբ որ Շակյամունի Բուդդան, որ այդ ժամանակ դեռ Սիդհարթա Գաուտամաներ ծնվել էր, այդպես իր մարմինը նայելով ասացին, որ 32 բարձրագույն եւ 80 երկրորդական հատկանիշներ ունի, եւ ըստ այդմ կդառնա կամ բարձրագույնը հոգեոր զարգացման մեջ, կամ չակրավարտին ամբողջ աշխարհի տիրակալը, որը նաեւ ուսմունք կտարածի։ Հետագայում արդեն այդ ամբողջի մաքրումը դարձավ հենց Բուդդայի հիմնական հատկանիշները, մարմնի մակարդակում, բայց այս խորուրդը շատ խորն է, մենք բոլորս ունենք այդ հատկանիշները, բղծված են, կեղտոտված են, մթագնված են, բայց տալու պարամիտան սկսում է մաքրել այդ հատկանիշները, դա այնքան ավետարան է, դա բարի լուր է բոլորիս համար։ Երբ որ մտածում ես, որ բանը լազեն, բուդդայականությունը շատ սիրուն ասեց, ասում է, եւ երբ որ նայես ճիշտ հայացքով գործին կտեսնես Բուդդայի 32 հիմնական եւ 80 երկրորդական հատկանիշները։ Սա իրոք մի տեսակ այնքան ծնծող բարի լուր է, որ մեզ համար դժվար է ընկալի, բայց մենք նայում ենք ինչ-որ բաներ ենք մոգոնում արտաքին մակարդակում, հետո մեկ իսկում ես, որ լավիվ ուրիշ մակարդակի գեղեցկություն կա, այդպես նոր ընկալում ես ինչ է դա։ Հետո գալիս է կարգապահության կամ բարոյականության, ասում է պարս նպաստում է ընդհանրապես ոչ բարի, ոչ թե չար, ոչ բարի արարքների գործերի մաքրմանը, ձերբազատմանը։ Ոչ բարի եւ չարը շատ տարբեր է, որովհետև նայեք, երբ որ մենք ուխտեր ենք ստանձնում, մենք ասում ենք ուխտ եմ ստանձնում, որ վատ բան չեմ անելու, բայց հետո դու հասկանում ես, որ դա քիչ է, դա բացարձակ բավարար չէ, չպատճառել ուրիշին վնաս բացարձակ բավարար չէ, այն նորմը, որը որ կոնֆուցիական է, բայց մեր աշխարհում չգիտես ինչու հայտնի է որպես քրիստոնեական, որ մի արա ոչ մեկին այն, ինչ որ դու չես ուզում, որ անեն քեզ, դա լավ է, բայց ինքը բավարար չէ, լավ չես անի, հետո չես անում վատ բան, այդպես քայլում ես, մի բան ինչ է, խխունջիկ դու ես, մի խխունջիկ մյուսն է, եւ այդպես խխունջիկներով քայլում ենք։ Հիմա հեշտ է զուգահեռը խխունջիկները բերել, որտեղ դիմակներով են, արդեն բոլորը քայլում են, վատ բան չեմ անում, ես քո վրա չեմ փրոշտում, դու վրա մի փրոշտա, այդպեսի շատ ազատ մեկնաբանում սուտրային, բայց հետո երբ որ նայում ես, մտածում ես, այն հետո, բայց դու սկսում ես հասկանալ, որ ոչ բարի գործերից էլ դու պիտի ձերբազատես, դու չպիտի անես եւ ոչ մի արարք, որը չի նպաստում զարգացման։ Դրա համար, երբ որ մենք գուրուրին ոչի Իվանաձևն ենք դիտարկում, միշտ ասում ենք արա այն եւ միայն այն, ինչը նպաստում է քո կամ որևէ մյուսի հոգեոր զարգացման, այ դրանք դառնում են բարի գործեր, մնացածը միգուցե ոչ չար, բայց ոչ բարի, ու այսպես դու դրանից մաքրվում ես այլևս։ Հետո գալիս է համբերության պարամիտան։ Համբերության պարամիտայի ձեռբերում ազդեցությունը խաղաղեցումն է, այս չարացած մտքի խաղաղեցում, այդ խաղաղեցման մասին մի անգամ բացատրել եմ երևի թե, շատ հետաքրքիր է, մենք իրոք օրինակ աղոթքներում, հա, երբ որ մենք ասում ենք, որ այս չարը բանը եւ այլն թող ինձանից դուրս գա, ոնց որ մենք նոր տարուն այրում ենք, ասում ենք թող դա այրվի, գնա, հեռանա եւ այլն, տիբեթերենում մենք ասում ենք խաղաղեցվի, ոչ թե այրվի, ոչ թե գնա, ինչու, որովհետեւ դա արհեստական քամիներ են, ես այդպեսին չեմ, ես իմ էությամբ այդպեսին չեմ, դա մթագնություններ են, բղծումներ են, այլեր այն, եւ դրա համար ես խնդրում եմ, որ խաղաղեցվեն այդ ամբողջ քամիները։ Եվ այստեղ մենք ասում ենք, հենց համբերության պարամիտան խաղաղեցում է մեր ամբողջ այդ մտքի չարացած վիճակը։ Եվ ջանասիրության պարամիտան օգնում է այդ բարի երախտիկների արմատները շատ ավելի, հենց մեծ ծիլեր տան։
բարի երախտիկների գաղափարը, մենք այնքան շատ ենք ասում, որ երբեմն ես մտածում եմ, օրինակ ուրիշ մարդկանց հետ խոսում ես, մեկ ասում ես բարի երախտիկ հետ մտածում ես, ինչ բարի երախտիկ։ Դա ամենատարածված արտահայտությունն է, որ մենք դասերի ժամանակ գործածում ենք, չէ՞, տարբեր իրավիճակներում բարի երախտիկներ, բարի երախտիկ։ Բարի երախտիկները անհրաժեշտ, մենք ամեն քայլափոխին դա տեսնում ենք։ Երբ ու սենց փոքրիկ բան ու մեկ է, դու տեսնում ես, որ ակնհայտ, ինքը պիտի ստացվի, դու անում ես ամեն ինչ, որ ինքը ստացվի, ինքը չի ստացվում, բարի երախտիկները պակաս են, պարզ, պարզ մեկնաբան, նորից իհարկե մի անգամ վերջերս այդպես մեկի հետ խոսում էին Տիբետից, ասում եմ, դե եթե այդպես ասում եմ, բարի երախտիկները պակաս են, շատ լավ հումոր արեց, որ ասում եմ, դե երբ որ ջանը սիրությունը մարդ չի ուզում զարգացնել, գցում եմ բարի երախտիկների վրա, հիմա դա իհարկե լավ խորհուրդ է բոլորին, ինչպես ինձ, բայց երբեմն այդ, ես ասում եմ, երբեմն սահմանի վրա մենք իրոք ուզում ենք գցել բարի երախտիկների պակասի վրա, որպեսզի շատ չջանանք, բայց մենք պիտի ջանանք միևնույն, ու մեկը մյուսին իհարկե չի բացառում։ Հետո մեդիտացիայի պարամիտայի զարգացումը նպաստում է անսահման ընկալմանը։ Անսահման ընկալմանը գիտակցվածության բացարձակ մակարդակում, որտեղ ինչքան ավելի շատ ես մեդիտացիանում, այնքան ավելի շատ գիտակցված ես, նույնիսկ եթե դա դժվար է դրվում եւ այլն, բայց այ դա եւ իմաստության պարամիտան դիտության հեռացման եւ մի հատ հետաքրքիր բան, որ շատ նպաստավոր է ևս, մենք գործածում ենք պարամիտաները առօրյա կյանքում, շատ հաճախ մենք ասում ենք մարդու օրը կազմված է մեդիտացիայի փուլերից եւ մեդիտացիայի մեջ առկա գործողություններից կամ հակառակը, նայած կյանքը ոնց է ընթանում, եւ երբ որ դու առօրյա այդ կյանքում ապրում ես, քո գործերը պիտի ուղված լինեն առօրյա կյանքում պարամիտարիների զարգացմանը։ Երբ որ մենք ասում ենք, դա ոնց ապրեմ, լակմուսային թերթիկը պարամիտաներն է, ինչ էլ անում եմ, փորձում նպաստել պարամիտաների զարգացմանը, եւ մեդիտացիան, որը դա նույնն է, ի պարամիտաների զարգացմանը, բայց ինքնին մեդիտացիան եւս նպաստում է պարամիտաների զարգացմանը։ Եվ ինչու այդպես, որովհետեւ երբ որ մենք մտահայում ենք, մենք սկսում ենք հենց տալուց, մենք սկսում ենք նվիրաբերելուց այն ամբողջ հրաշքները, որ մենք կարող ենք նվիրաբերել մեծ ուսուցիչներին, ում որ մտահայում ենք, սա առաջի փուլն է, եւ ավարտվում է նվիրաբերմամբ եւս տալու պարամիտայով, որովհետեւ նվիրաբերում են բոլոր երախտիկները, սա տալու պարամիտա բարոյականության կամ կարգապահության, որովհետև երբ որ դու մեդիտացի վիճակում ես, դու տեսնում ես այդ ամբողջի վատ բաները, դու տեսնում ես այն մանր, ինչ որ երևեջներ, որոնցում որ դու ապրում ես, դու դուրս ես դրանից համբերության, որովհետև երբեմն դժվար է, երբեմն անգամ նույն տեղում նստելը դժվար է, նույն ֆիզիկապես զուտ նստելը մի տեղում դժվար է, դու դա էլ ես հաղթարում ըստ այդ համբերության, ինչ որ բաներ չեն ստացվում, դու ջանում ես, որպեսզի ստացվեն, ինքը մեդիտացիան մեր մեդիտացիան, եւ իմաստությունը, որովհետեւ յուրաքանչյուր մեդիտացիայի ժամանակ դու տեսնում ես ամբողջ աշխարհը այլ ձևով, եւ դրա համար արդեն իսկ զարգանում է իմաստության պարամիտը, սա այսպիսի տարբեր, ու հիմա լրիվ այդ մակարդակում փորձեք դիտարկել եւս երբ, ուրեմն այս ամբողջը այդպես մակարդակներով եկանք, եւ հիմա լրացուցիչ երկուսը, այլ լրացուցիչ երկուսը, մեկը պրաժնյա պարամիտայի մակարդակն է, մեկը պրաժնյա պարամիտայի մախամունդրայի մակարդակն է, մենք դա վաղուց անցել ենք, ինձ թվում է մեր բարձր կուրսում, հա, այսպես մի բան եմ հիշում, մի քիչ ավելի դժվար ենք անել, բայց շատ օգտակար է մտածել դրա մասին, դրա համար մտածել, ուրեմն մի քիչ ավելի բարձր մակարդակում արդեն տալու պարամիտան, դա որևէ հետաքրքրություններ չունենալը որևէ բարիքների հանդեպ, բարոյականության պարամիտան, որևէ ձեռքբերումների մասին չմտածել, որևէ ձեռքբերումների, մեր առօրյա ձեռբերում, իբրև ձեռբերում բառն է լավ, չի, որովհետև ձեռբերումը նյութական մակարդակի բառ է, հա, ձեռբերում, իսկ մենք այնտենց մեծ իմաստով նկատի ունենք ցանկացած կարգի, այդ թվում արտացման, որևէ
ձերբեր ման, որ եվ է հասողության։ Երորդը դե համբերության պարամիտան։ Շնչող է ակների չմերվում։ Ընդհանրապես։ Հետաքրքիր այն միջերուց, որ դրա մասին մոռացա ասեմ, բայց ինքը շատ հետաքրքիր կարևոր բան է։ Հերթականությունը պարամիտաների կարևոր է ևս։ Հերթականությունը լամաներից մեկը այնքան լավ էր, ասենք մենք երբ որ դու խորը նայում ես եւ փորձում ես հասկանալ ամբողջը, տեսնում ես, որ անգամ հերթականությունը արդեն իսկ ուսումնիք է։ Եվ դա հնարավոր է հասկանալ, մի քիչ խորհում ենք, հնարավոր է հասկանալ։ Ինչու է սկզբից տալու պարամիտան, ինչու է հետո կարգապահության, ինչու է հետո համբերության, ինչու է հետո ջանասիրության, ինչու է հետո մեդիտացիայի եւ ինչու է հետո իմաստության։ Եվ երբ որ ոմանք սկսում են միանգամից մեդիտացիայի, դրա համար ոչ մի չի ստացվում։ Այս այն, որի մենք չենք կարող հերթականությամբ չգնալ։ Եվ այստեղ ջանասիրության պարամիտայի էությունը բարի շատացումը աշխարհում, երբ որ դու չես սահմանափակում քեզ ուրիշներին, ընդհանրապես բարի շատացում։ Եվ մեդիտացիան ու իմաստությունը դա մաքրումն է, հենց խորքային մաքրումը, երբ դու այլևս ընկալում ես, որ խոսքը գնում է արդեն զուտ մաքրման մասին, ոչ այլ բանի, եւ մեդիտացիան մաքրում է կլեշաներից, իսկ իմաստությունը մաքրում է տգիտությունից։ Այսա մի քիչ ավելի բարձր մակարդակի, եւ ամենաբարձր նորից մի քիչ ավելի դժվար ընկալման համար, բայց մոգական, ազդեցության առումով մոգական, մտածելու առումով մոգական, փորձեք, տենց հետո լսեք նորից, մինչև ինչ-որ մի բան զգալ, որ ջարդվում է, որտեղ շատ հետաքրքիր է։ Ոչ երկակիությունն է տալու պարամիտան։ Չտարբերակումը բարոյականության պարամիտան։ Երբեմն չտարբերակումը բարոյականության պարամիտան։ Չտարանջատումը համբերության պարամիտան։ Չընդունում ու չմերժումը ջանասիրության պարամիտան։ Չկախվածությունը մեդիտացիայի պարամիտան։ Եվ հասկացությունների կամ չմտություն։ Լավ, կամ ասենք անմտությունը, բայց շատերը կբրդեն իրանց դրա մեջ, դրա համար մնա չեյով։ Ռուսերեն «не мысли» это не умствование, вот значит. Да не понятийность. Без мысли не понятийность. Бац, ну, сами, շատ դժվար է լավ հարթմանություններ գտնել, ռուսերենն է շատ դժվար է։ Երբ օրինակ շատ հետաքրքիր, երբ որ սկզբից կարդում էի, օրինակ հիմա շատ բանը շատ նպաստավոր է, երբ որ կարդում ես թարգմանելու, օրինակ թարգմանները շատ ուժեղ զարգացնում են, որովհետև այդպես կարդում ես, դու ֆիքսում ես իմաստը, չես կախվում բարերից։ Երբ որ պիտի թարգմանես, այդ ժամանակ նոր սկսում ես տեսնել, ինչքան անկապ թարգմանություններ կան։ Ու ես չեմ ասում, որ իսկ ես փայլը թարգմանությունն եմ, չէ, պարզապես այստեղ արդեն գալիս է նոր, որ այնքան շատ պիտի խորհես ամեն բառի շուրջ, որ երբեմն ավելի լավ է մի բառ չասես, լիքը բառեր ասես, քան մի բառ ասես, որը որ բացարձակ կապ չունի։ Դա բան, ոնց որ մենք ասում ենք, շատ
մեծ խնդիր է, երբ որ ոչ հոգևոր կյանքով ապրողները թարգմանում են հոգևոր գրականություն, ոնց որ գա իմ աշխարհում։ Դրա համար ստանում ենք այն, ինչ որ ստանում ենք։ Թայապես հասկանալի չի, ինչ են դրում։ Մենք շատ հաճախ ասում ենք նույն աստվածաշնչի թարգմանությունները, շատ հաճախ լավը չեն ցավոք սա։ Ես չեմ ասում նորից, չեմ ասում, որ մենք փայլուն բան կանենք, բայց ոնե մի քանի սխալներ այնպես կոպիտ, ակնհայտ, որ ցույց է տալիս, որ բացարձակ չի աշխատում, լավը չի։ Նույն այստեղ, բայց նիպնիտինեստ մի քիչ ավելի մոտիկա, բայց ինքը ինձ թվում է էլի ավելի մանրը, որտեվ մենք ասում ենք ավելի շուտ ոչ թե հասկացությունների, այլ նշանների անգամ, անունների անգամ։ Իսկ հասկացություններ դեռ կարող է մտածակ չսպարի։ Դրա համար նիպնիտինեստ դորը մի քիչ ավելի, բայց նաև ոչ թե ավելի լավ։ Այսքանը։ Հետո